Երևի հրաշալի օր մը բիլիլա։ Ես հալկս եմ, որ հրաշալի է։ Վարգյան մը գործին սնելու չէ։ Ճաշին համար ամեն բան վերցուցել եմ։ Քեդին մեջ կլոգնանք, բաց երկինքին տակ կճաշենք ու արամին սսեմ սառը քարեջուր կխմենք։ Հրացանն ու փամփուշները չես մորցած։ Ինձի բզդիկի տեղ տրած ես։ Բայց եթե դու ած զենքովդ գրծար փամը զարգել, քիչին որ փախտավոր աստղի տակ ծնած ես։ Ինչու՞։ Նշանագերը դեղը չէ գերեվի։ Է, աչքիդ փամը եղերը գերեվի։ Ոս աչքը մեղ չունի։ Ինձի մերի գրե։ Զույգ աչքերսալ դեղն են։ Վեց քայլին վրա նապաստագի մը նշան պրնի ու զարգի փախք։ Ամեն պարագային աչքըտ բժիշկին ցույց տալը քեզ չլար։ Թող որ ես շարժիչն աշխատեցնեմ։ Ավելի լավ է ինձից քեզ։ Հանդը աշարժիշտ ամեն մարդու չի լսեր։ Գեցիր արամ, սարույց վերցնեն կարեջուրին համար։ Ճիշտ նախաճաշի ժամը չէ։ Գգարձեմ, որ սա սրջարանը ոչ մեկում պետք է։ Հարգապ դերն ալ կիտնալու է։ Հա, այդպես ալ գա։ Անգուզե միշտ ուտելիք իր ծերքին դագրլա։ Գասկնաս, այդ նպատակով ստեղծել է սախորդ կարանը։ Բոնջորնո, սենյոր։ Բարի լույս։ Կարո։ Է, ասիշտ ունե։ Ասի գադուն չէ, Իվան թանոց է, հոսոր եղբայրս կերոպը բարգած էր, Իվան դեր, ես միշտ գայցել էի անոր, ամենոր գայցել էի, Իսկ ինչ տեսակ մարդ էր ան։ Կերոպը լավ մարդ էր, շատ լավ մարդ էր, Սովորաբար անոր խաղով տեղց կբերեի։ Անսակայն ծիրանք ուզեր, միշտ ծիրանք ուզեր, բայց ուրգե կտնեի ծիրան, չգրծա կտնել։ Ձանը հիվան դեր, ապսոս վերջին օրը չգրծա երթալքովը։ Ծիրանք ուզեր, ապսոս։ Արամ, որսի համար ասկելավ դեղ չեք կտներ, հիանալի դեղ է։ Եթե նապաստակներն ալ այդպես մտացեն, ուրեմն իրոք հաջող որս մը կունենանք։ Չեմ գարձեր, թե նապաստակներն ալ սածիտ համացային են, անոնց միտք ուրիշ է։ Անոնք չեմ ուզեր առանց հաջորդերու մնալ։ Գսեի չէ, որ նշանացույցը դեղը չէ։ Աչքի բժիշկ մը կճանչնամ, լավագույնը մեր նահանգին։ Հոս աչքը կորչունի։ Իմիջալուց լավ ծայն ունի։ Հրացանս, ծայնը ճիշտանե ինչի պետք որ ունինք։ Կարո, իսկ ուր է գետը։ Ալ ինչ կետի մասին գխոսիս, չեմ գարձեր, որ հիմա հոնչուրը լա։ Է, եթե հոնչուր չկա, ատ ինչ գետ պիտի լա։ Շշ, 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 վարգամը։
երևի քուրասանից նշանացուցնալ տեղը չէ։ Ոչ, բարձապես նշան բռնեցի, բայց մտածեցի, նա պաստակ սպանել են ինչ օգուտ։ Հավանաբար դու ճիշտ ես։ Եկուր, կրակենք ու հիշենք մեր նախնիները, որոնք լքել են մեզ, թողնելով սա աշխարը։ Արամս, իսկ ես արդեն գործածուսեր էի քեզ մի արժեկավոր փամը լսելու հույսս։ Պատրաստ, ի պատիվ մեր անցավորած։ Հիշենք քերոպին։ Մեծ մայրիկիս հիշատակին։ Հորս հիշատակին։ Քերի Պետրոսին համար։ Սորավար Անդրանիկի։ Ռիկոն Լուսավոցի։ Պեստրոպ Պաշտոցի։ Արտամ Մամիկոնյանի։ Կոմիտասի։